Ձեզ բարեկամներ, եթերում նորից գդիկ շոուն է, այսօրվա թեման անուններ, անվանումներ, մի խոսքով գնացինք առաջ. Կապույտ սերս, ջակուզիր, տեղ գյուղի բնակիչներից մեկին հարցնում, ասում են որ տեղացի ես, ասում են տեղացի եմ, ասում են հաբաց որ տեղացի ես. Իսկ դուք երբևէ կարդացել եք դրան բառը հակառակ, մարդ? Իսկ դուք կարդացել եք երբևէ լայք բառը հակառակ, չալ? Մը մտի միատ չալի նկարներս, չորպեն դեմի տարերը գողցել ու ես է կաշպավ են գյադեն. Մի լենա, մի քանի լենա, սմա պրանունը տինչ է, սմա Աբրահամ, սմա Աբրահամ ես, տարնահամ ես, կաղցրահամ ես, չգիտ. Ալեքսան, Հարութ, սթափ վիր, թե չէ որ իչա գլուխդ գջարդեմ. Երեխեն մորը հարցնում, ասում եմ մամ, իսկ դու հնդկական սերիալներ նայել ես, ասում եմ չէ, իչա, մի խանգարի, թող որ վիրին օգնեմ դասերը սովորի. Եմ որ ասում եմ Բարիս բունի մաստով, ոնց որ ռուսերեն անուն ազգանուն ըլնի, Բարիս բունի մաստով. Ասում եմ պապա, բա իմ անունը խի ա Միքայել, ասում եմ տղես, որտեղ հենց առաջի գիշերը մերը իմ Միքայելից ըղիացավ. Թովմասյան, Հրաչիկ, Հովանեսի և Օհանի. Ուստեք գտել ենք սնձ հետաքրքիր 21 օրքանոս ծուցակ, Տանուտերյան Սկյուրիկ, Գասապյան Պտղունցիկ, Շլորյան Ճարֆինքյուր, Թխկլչյան Ծծաշատ, Գրիգորյան Յուղաբեր Վարդոյի, Մստոյան Գեղեցիկ Բուլվերսիկի, Ռստիկյան Կլիմենտ, Պտկունցյան Նաստել, Փարապյան Հակինդ, Ջուլամիրյան Կաքավ, Պանտելեյմոն Սոցկի, Սուրջյան Ցելեսինա, Նեմեցով Շիլեր, Ամերիկյան Ջումշուտ, Բոզոյան Պայքար, Պստիկյան Էլիբեկ, Պստզյան Գելին, Չիչակյան Բախտիար, Գրսեմյան Բախտագյուլ, Դնզզյան Մումինատ, Խամփերյան Բուբուշ. Մեկը միատ աղջկը մոտիկանում, ասում է, քուրիկ ջան, ես կարամ ես թղթի վրա գրեմ քո անունը, ասում է, չես կարա, ասում է, կարամ, ասում է, դե գրի, ու թղթի վրա գրում է քո անունը. Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք. Հաջողություն, մինչ պաղը։